Բարև ձեզ, այսօր սեպտեմբերի 28-ն է և ես ստացել եմ ահա այս երկու փաթեթները։ Բացենք, տեսնենք ինչեր են նրանց ներսում։ Տակ, բացենք այս ծանրը։ Դանակը փոխել եմ, նորը լավ կտրում եմ, մեկ արդեն հնացել էր, սրանց մեջ, ուղեմ։ Ակումուլյատորնի բատարեյքիք են 1800 միլիամպեր այս 3 անը և 3000 միլիամպեր իպրթե էլի այս 2 անը, նրա հետ նաև լիցքավորիչն է զայրադշնիկը, տակ USB-ով, ուրեմ ես սա պատվիրել եմ օգոստոսի 31-ին, այս ամենի գինն է $9.62 ավստրիական դոլարը նշված այստեղ, ի խոսքը վեժան բան էր ինչ-որ, կոնկրետ չգիտեմ ստեղ ինքը դոլարով կնշվի թե չի նշվի, բայց հիմա նայեմ ձեզ ասեմ, չէ, ավստրիականով ագրած, ավստրիական ասում, ավստրալիական, ավստրալիական գումարով 9.62 սա, թե դոլարով ինչքանա, երևի ավելի քիչ կամ մի փոքր ավելի շատ, մի խոսքով, այսպիսի բան, սա դնենք մի կողմ, բացենք այս մյուսը, ահա, ուրեմ սա սենց գրիչի պես մի բան է, ես իրա հետ զապաս ոնց որ ասատկայն պատվիրել, սա պատվիրել եմ սեպտեմբերի 7-ին, նրա արժեքն է $3.03, պլյուս սա հետը ոնց որ դաբավկա, ուրեմ ինչպես է, ինքը նախատեսված է ինչ-որ բաներ սոսնձելու համար, ինքը սոսինձ է իրայությամբ, բայց է լույսը ոնց են միացնում, ես տեղյակ չեմ, լույսը չի աշխատում ոնց-որ թե, ուրեմ այսպես դուս է գալիս և այս սա պիտի հանվի, որպեսի լույսը միանը բատարեյքն ակտիվանա ոնց որ, ահա, ուրեմ փորձենք սոսնձել, ենթադրենք սա սրա հետ, ինքը ասում է, որ սա այսպես անելով, ուրեմ սա որ ենթադրենք կպցնենք այստեղ և լույսը 5 վայրկյան պահենք նրա վրա, 1, 2, 3, 4, 5 ենթադրենք, իսկապես սոսնձվեց, չել երկար պահենք, սուպեր կլեյ է էլի ոնց որ, ստարդեն ծոր ծորումը, շատ ոնց որ աբզորշիկներ, չէ, էլի ամեն դեպքում պոգվեց ինքը, մի քիչ շիրոտ ամնացել, կարող մի քիչ երկար պիտի պահենք նախատեսված 5 վայրկյանից, դժվար թե սա իսի մինչ օրիգինալ լինի, պարտապես պատենտա երևի թե, ուլտրաֆիոլետ լույսով իբրտե չորացնում այդ սոսինձը,
սկզբից լավ բայց հետո չգիտես ինչու համը համեց։ Մի խոսքով ճոր անկապ երևույթ, մեկ կպնում ա, մեկ պոգվում ա, սուտի բանը, բայց էտա սապասնույ քարտրիջ էլի ոնց որ սենց բաներ։ Շնորհակալություն դիտման համար, ուսով եմ հետագայում ավելի հետաքրքիր բաներ կլինեն։ Ցտեսություն ձեզ։